Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել Սյունիքի հարցերով միջգերատեսչական աշխատանքային խմբի ամփոփիչ նիստը։ Հիշեցնենք, որ աշխատանքային խումբը ստեղծվել է այս տարվա հունվարի 15-ին վարչապետի որոշմամբ։ Պիտի արձանագրեմ, որ 2021 թվականի ընթացքում աշխատանքային խմբի խողովակով հատկացվել է և իրականացվել է շուրջ 1.1 միլիարդ դրամի ծրագիր Սյունիքի մարզում, և այդ ծրագրերը ունեն բավականին լայն ընդգրկում գյուղատնտեսությունից մինչև սպորտ, և կարծում եմ, որ այս նոր միջավայրում կարևոր նշանակություն են ունեցել և ունեն Սյունիքի մարզի դիմակայունությունը բարձրացնելու և ամրապնդելու նկատառումով։ Ուզում եմ ընդգծել, որ այսօր էլ, իհարկե հիմա այս պահին կարճ ժամանակով ընդհատված են, մինչև ամանորյա տոների ավարտը, Սյունիքի մարզում լայն թափով ընդհանում իրականացվում է այլընտրանքային ճանապարհների շինարարություն, և սա նույնպես չափազանց կարևոր ծրագիր է։ Եվ ուզում եմ ասել նաև, որ Սյունիքի մարզում մենք միայն աշխատանքային խմբի խողովակով չէ, որ ծրագրեր ենք իրականացնում, կուզենայի մի քանի ծրագրերի մասին խոսել, մասնավորապես կրթական ոլորտի, հանրակրթության ոլորտում մեր ռազմավարական բարեփոխումները որոշել ենք սկսել հենց Սյունիքի մարզից, և այդ նոր մոդելը փորձարկվում է առաջինը Կապան խոշորացված համայնքում Սյունիքի մարզկենտրոնում, որտեղ ծրագիր իրականացնելու համար կառավարությունը 9 միլիարդ դրամի հատկացում է իրականացնում։ Այսպիսի ծրագրեր կներդրվեն նաև Սյունիքի մյուս խոշորացված համայնքներում։ Ուզում եմ հիշեցնել նաև, որ Եվրամիության հետ համագործակցության արդյունքում նախատեսվում է շուրջ 80 միլիոն եվրոյի ծրագիր իրականացնել Սյունիքի մարզում, Սյունիքի մարզի դիմակայունությունը բարձրացնելու ծրագրի շրջանակներում։ Այսօր մենք ակտիվ աշխատում ենք Հյուսիս հարավ ծրագրի իրականացման վրա, մասնավորապես Սիսիան-Քաջարան և Քաջարան ագարակ հատվածների շինարարությունը, հույս ունենք գործընթացը արդեն մեկնարկել 2022 թվականի ընթացքում, և դա շատ խոշոր ծրագիր է, ընդ որում ներառում է մի քանի կամուրջներ, 2 թունել, 7 և 8 կիլոմետր երկարությամբ, և ծրագիրը նույնպես շատ էական ազդեցություն է ունենալու ոչ միայն Սյունիքի մարզի, այլև ընդհանրապես Հայաստանի Հանրապետության հետագա զարգացման համար։ Ուզում եմ ընդգծել նաև, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման նույնպես էական գործոն է Սյունիքի մարզի հետագա զարգացման համար։ Մենք արդեն հայտարարել ենք, որ մեկնարկում ենք Երաս, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս, Երկաթուղու, Մեղրի հատվածի շինարարության նախապատրաստական աշխատանքները, և պիտի ընդգծեմ, որ այո, իհարկե մեզ բոլորիս հայտնի հանգամանքների բերումով տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման ակնհայտորեն և հանրահայտ ձևով որոշակի նաև խնդիրներ և վտանգներ է պարունակում, բայց պիտի ընդգծեմ, որ նաև շատ մեծ հնարավորություններ է պարունակում, և մենք պետք է հետևողականորեն և համբերատար աշխատենք, որպեսզի վտանգները կառավարենք, իսկ հնարավորությունները ընդգծենք, և կարողանանք ծառայեցնել Հայաստանի Հանրապետության, այդ թվում Սյունիքի մարզի հետագա բնականոն զարգացմանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորական ուղեր ցեղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին Գալիկ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Հարգելի Նիկոլ Վովայի, սրտան շնորհավորում եմ ձեզ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների առիթով։ Անցնող տարվա ընթացքում մեր պարբերական շփումը լիովին հաստատեց ռուս-հայկական հարաբերությունների բարեկամական դաշնակցային բնույթը։ Ակնկալում եմ, որ համատեղ ջանքերով մենք կապահովենք երկկողմ համագործակցության հետագա դինամիկ զարգացումը տարբեր ոլորտներում, ինչպես նաև գործընկերային փոխգործակցությունը, ԵԱՏՄ, ՀԱՊ, ԿՊՀ և բազմակողմ մյուս կառույցների շրջանակում։ Դա համապատասխանում է Ռուսաստանի և Հայաստանի եղբայրական ժողովուրդների հիմնարար շահերին, համաուն
Անդրկովկասյան տարածաշրջանում անվտանգության և կայունության ամրապնդման է։ Հարգելի Նիկոլ Վովայի, մաղթում եմ ձեզ քաջառողջություն, հաջողություններ և ամենայն բարիք, իսկ ձեր բոլոր հայրենակիցներին խաղաղություն և բարօրություն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ամանորիև Սուրբ Ծննդյան տոների արթիվ շնորհավորական ուղերձ է ըղել Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինը Ամանորին ընդառաջ հանդես է եկել ուղերձով։ Եվրամիությունը շարունակում է աշխատել մեղմելու համավարակի և պատերազմի հետևանքները և օգնելու բարելավել հայաստանցիների կյանքը, ստեղծել աշխատատեղեր և խթանել տնտեսական աճ։ Եվրամիությունը Հայաստանի կողքին է բարելավելու հայաստանի քաղաքացիների կյանքը սոցիալ-տնտեսական զարգացման և ներդրումների ոլորտում աջակցության ցուցաբերման միջոցով, ասված է շնորհավորական ուղերձում։ Իրանի կառավարությունը հավանություն է տվել Կապանում գլխավոր հյուպատոսություն բացելու վերաբերյալ երկրի արտաքին գործերի նախարարության առաջարկին։ Այս մասին տեղեկատվությունը հրապարակվել է Իրանի նախագահի պաշտոնական կայքում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը անդրադարձել է Կապանում գլխավոր հյուպատոսություն բացելու Իրանի կառավարության որոշմանը, հայտնելով, որ Հայաստանը նույնպես աշխատում է Իրանում գլխավոր հյուպատոսություն բացելու ուղղությամբ։ Մեր կողմից նույնպես աշխատանքներ են տարվում Իրանի Իսլամական Հանրապետությունում փոխադարձության սկզբունքով Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսություն բացելու ուղղությամբ, արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանն է ասել։ Արցախում վերադարձվել է մոլորվելու հետևանքով ադրբեջանական վերահսկողության տարածքներում գտնված քաղաքացին։ Այդ մասին հայտնել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Նա մասնավորապես ասել է, որ այսօր առավոտյան մոլորվելու հետևանքով ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքում հայտնված և վերջիններիս կողմից արգելանքի տակ վերցված Արցախի Ասկերանի շրջանի Այգեստան համայնքի բնակիչ 1971 թվականին ծնված Արմեն Վերդյանը Արցախի անվտանգության մարմինների և ռուս խաղապահների կողմից վարված բանակցությունների արդյունքում վերադարձվել է։ Իր հերթին Արցախի ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, որ ռուսական խաղապահ ուժերի միջնորդությամբ Արցախի քաղաքացին փոխանցվել է հայկական կողմին։ Արցախի ազգային անվտանգության ծառայության կողմից համապատասխան միջոցառումներ են ձեռնարկվում Արցախի քաղաքացու կողմից ադրբեջանական կողմը անցնելու դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հանդիպում է ունեցել Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Քննարկվել են մի շարք հարցեր, այդ թվում Ադրբեջանում պահվող հայ գերիների վերադարձի հրատապության հետ կապված հարցեր։ Հայաստանի և Ադրբեջանի պետական սահմանի դելիմիտացիայի հարցերով հանձնաժողովը կարող է շուտով ձևավորվել։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն։ Նա հիշեցրել է, որ նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարները պայմանավորվել էին ստեղծել Հայաստանի և Ադրբեջանի պետական սահմանի դելիմիտացիայի հարցերով երկկողմ հանձնաժողով Ռուսաստանի խորհրդատվական աջակցությամբ։ Ելնում ենք նրանից, որ դա շուտով տեղի կունենա։ Բարձր մակարդակով ձեռք բերված տվյալ պայմանավորվածությունը կյանքի կոչելու հարցում անհաղթահարելի խոչընդոտներ չենք տեսնում, ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Ռուդենկոն նաև անդրադարձել է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունները կարգավորելու հարցին։ Մոսկվայում պատրաստ են ցանկացած ձևաչափով միջնորդական աջակցություն ցուցաբերել։ Միաժամանակ կարևոր ենք համարում նախապայմաններ առաջ քաշելուց հրաժարվելը, փոխադարձ ընդունելի թեմաների և քայլերի վրա կենտրոնանալը, ինչը կհանգեցնի վստահության և բարիդրացիության մթնոլորտի աստիճանական ձևավորմանը, ընդգծել է Ռուդենկոն։ Ռուսաստան մտնող միգրանտները, որոնք 90 օրից ավելի պիտի անցկացնեն երկրում, պարտավոր են մատնահետք և միավ թեստ հանձնել։ Համապատասխան օրենսդրական փոփոխությունը ուժի մեջ է մտնում այսօր։ Ռուսաստան մտնող օտարերկրացիների համար այսօրվանից մի քանի կարգ է սահմանվում։ Նախ աշխատանքային միգրանտները աշխատանքի թույլտվություն ստանալու համար պարտավոր են պետական մի քանի ընթացակարգ անցնել։ Առաջին՝ թողնել մատնահետք, երկրորդ՝ լուսանկարվել, երրորդ՝ 30 օրվա ընթացքում բժշկական ստուգում անցնել, այդ թվում վարակիչ հիվանդությունների և միավ թեստ։ Պետք է ստուգվի նաև նրանք թմրանյութերից կախվածություն ունեն թե ոչ։ Պետք է անցնել ռենտգեն հետազոտություն, արյան ու մեզի փորձաքննություն։ Բուժզննումը պետք է անցնել միայն Ռուսաստանի տարածքում գտնվող բուժհաստատություններում։ Տեղեկանքները վավեր կլինեն 12 ամիս։ Թմրամիջոցների կախվածություն կամ միավ վարակ ունեցողների նկատմամբ կարող է երկիր չթողնելու որոշում կայացվել։ Մի փոքր այլ կարգ է գործում այն օտարերկրացիների համար, որոնք թեև 90 օրից ավելի են այնտեղ լինելու, սակայն աշխատանքի համար չեն դիմում։ Դրանք երկու ընթացակարգ են անցնում։ Առաջին՝ 90 օրվա ընթացքում մատնահետք թողնել,
Երկրորդ՝ հատուկ լուսանկարվել։ Մատնահետք և լուսանկարման ընթացակարգը կարելի է անցնել Ռուսաստանի ներքին գործերի նախարարության միգրացիայի հարցերով տարածքային և անձնագրային բաժանմունքներում։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության հրամանի համաձայն նրանք, ովքեր անցել են այդ ընթացակարգերը, պլաստիկե քարտեր կստանան, որը կարող է ունենալ էլեկտրոնային կրիչ։ Էլեկտրոնային կրիչում կլինեն այդ անձին վերաբերող բոլոր տվյալները, այդ թվում մատնահետքերը։ Այս փոփոխությունները չեն վերաբերի միայն Բելարուսի քաղաքացիներին, 6-ից ցածր տարիքի երեխաներին, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին և դիվանագիտական անձնագրեր ունեցողներին։ Ռուսաստանի իշխանությունները կարծում են, որ այս միջոցառումները թույլ կտան բարելավել սանիտարահամաճարակաբանական իրադրությունը և նվազեցնել հանցավորության մակարդակը։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Հայաստանում 3 կատարվել է 6788 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 88 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 1.2%-ը։ Կա 125 առողջացած, 6 մահվան դեպք, որից մեկը այլ հիվանդության պատճառով։ Փաստացի բուժում է ստանում 4123 մարդ։ Փետրվարի 1-ից էլեկտրաէներգիայի գինը կթանկանա։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը սահմանել է նոր սակագները։ Ըստ հաշվարկի համակարգում առաջացած տնտեսական ճեղքվածքը փոխհատուցելու համար անհրաժեշտ է էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացնել 4.7 դրամով, սակայն հանձնաժողովը սահմանել է տարբեր սակագներ կախված բաժանորդների սոցիալական վիճակից և էլեկտրաէներգիայի սպառման ծավալներից։ Չնայած էլեկտրաէներգետիկական համակարգում առաջացող ֆինանսական ճեղքվածքը փոխհատուցելու համար սպառողներին վաճառվող էլեկտրական էներգիայի միջին կշռված սակագինն անհրաժեշտ է բարձրացնել 4.7 դրամ կիլովատժամով, քննարկումների արդյունքում առաջարկվում է առաջինը սոցիալապես անապահով ընտանիքների համար, որոնք կազմում են բնակիչ բաժանորդների 11%-ը, գործող սակագները թողնել անփոփոխ, երկրորդ՝ ամսական մինչև 200 կիլովատժամ սպառում ունեցող բնակիչ բաժանորդների համար, որոնք կազմում են բնակիչ բաժանորդների 55%-ը, սակագները բարձրացնել 1.5 դրամ կիլովատժամով, ամսական 201-ից 400 կիլովատժամ սպառում ունեցող բնակիչ բաժանորդների համար, որոնք կազմում են ընդհանուր բնակիչ բաժանորդների 25%-ը, սակագները բարձրացնել 3.5 դրամ կիլովատժամով, ամսական 401 և ավելի կիլովատժամ սպառում ունեցող բնակիչ բաժանորդների համար և մնացած սպառողների համար սակագները բարձրացնել 5.5 դրամ կիլովատժամով։ Որտեղ է ցավեցրել 11% անապահով սպառողների տիպը, եթե նույն քաղաքապետ Հայկ Մարությանը վերջինը ելույթում այդ առում պաշտոնացրեց, որ Երևանում գոնե կա 30% աղքատություն, պաշտոնական տիպը։ Կառավարության համապատասխան որոշմամբ նշված առաջարկությունը ներկայացվել, որտեղ նշված է, որպես առանձին խումբ պետք է դիտարկվեն անապահովության գնահատման համակարգում ընդգրկված այն սպառողները, որոնք ունեն 20 և ավելի միավոր։ 20 և ավելի միավոր ունեցող սպառողների քանակը ըստ հեծի ներկայացրած տվյալների 93212 բաժանորդ է, որն էլ ամբողջ բնակիչ բաժանորդի 11%-ն է։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.